Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, շատ հայտնիներ մասնակցում են Հայաստանում իրականացվող դիմադրություն շարժման հանրահավաքներին։ Երկչույի Սոֆի Մխիանը հենց առաջին իսկ օրերից ակտիվ մասնակցություն է ցուցաբերում հանրահավաքներին։ Նա լուսանկարեր ապարակել և կոչով դիմել իր հետևորդներին։ Այս անգամ Սոֆին իր YouTube-յան պաշտոնական էջում նոր երգ է ներկայացրել՝ «Էլ պիտի չլռենք» անվանմամբ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։